Բարի երեկո եւ բարի գալուս տաղավար, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը շարունակում է երկրի մայրօրենքի քվեարկության հանրաքվեի փոփոխությունների հետևելու ընթացքը։ Այս նպատակով իմ գործընկերներն աշխատում են գրեթե բոլոր ընտրական տեղամասերում այս պահին։ Գիտենք, որ բոլորիս հետաքրքրող հարցը հանրաքվեի արդյունքների ամփոփումն է, որի նպատակով Դիանա Մարտիրոսյանը գտնվում է Լոռու մարզպետարանի ընտրատեղամասերից մեկում։ Դիանա, որ ընտրատեղամասում ես գտնվում դու եւ ինչ տվյալներ կարող ես հաղորդել մեզ։ Հերմինե, հասկանալով, որ հանրությանն այս պահին քիչ են հետաքրքրում մեկնաբանությունները եւ բոլորի հիմա սպասեն կոնկրետ թվերի, ասեմ, որ KIV-31 հանրաքվեի ընտրական տարածքային Ազնաժողովում այս պահի դրությամբ ըստ նախնական տվյալների երկրի մայրօրենքի փոփոխությունը Լոռու մարզի շամոթ համայնքում 246 ընտրողից մասնակցել է 166 մարդ, կազմում է դա 67.48%, 130 մարդ քվեարկել է ԱՅՈ-ի կողմից, 31 մարդ քվեարկել է ոչ, ունենք 2 անվավեր և 3 չտամանված նմուշ։ Լոռու մարզի Աթան համայնքում 220 ընտրողներից մասնակցություն ունեցել 131 մարդ, 59.55%, 111 մարդ քվեարկել է ԱՅՈ, իսկ 20-ը ոչ։ Լոռու համայնքում 313 ընտրողից ընտրություններին գնացել են 399 մարդ, որոնցից 344-ը քվեարկել է ԱՅՈ, 46-ը ոչ, 9-ը անվավեր։ Ասեմ, որ այս բոլոր տվյալները նախնականին սպասում ենք արդեն ճշտված տվյալների, առաջիկայում երևի կարողանանք ավելի շատ համայնքներից տվյալներ ասել։ Շնորհակալություն, Դիանա, հիշեցնեմ, որ մենք կապ էինք հաստատել Լոռու մարզպետարանից Դիանա Մարտիրոսյանի հետ, այժմ շարունակում ենք։ Այսօր Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը հարցազրույց է ունեցել մեր լրագրողներից մեկի հետ, հարցազրույցի ընթացքում նա պատասխանել է մեր լրագրողի հարցերին եւ խոսել գրանցված խախտումների եւ միջադեպերի մասին։ Հարցազրույցը ներկայացնում ենք ամբողջությամբ։ Անպայման, առավոտ շատ շուտ ես իմ քաղաքացիական պարտքը ընտանիքիս հետ կատարել եմ եւ հավանդույթի չեմ խախտել, որովհետեւ ես իմ ընտանիքի անդամների հետ անպայման բոլոր համապետական եւ բոլոր ընտրություններին մասնակցում եմ։ Այս անգամ սպասարկները այս անգամ ես իմ ընտրությունը կատարել եմ հանուն Հայաստանի Հանրապետության ապագայի, հանուն նոր սահմանադրության։ Նաև ընթացքի մասին արդյոք խնդիրներ եղել են կամ հետևում եք ընթացքին, ինչ կարող եք ասել։ Ընթացքին հետևում ենք, որովհետև մենք բոլոր ընտրատեղամասերում ունենք վստահված անձիկ եւ վստահված անձանց միջոցով փորձում ենք հասկանալ նախ մասնակցության ակտիվությունը, նաև համայնքի ղեկավարների հետ համատեղ են քննարկում, թե ինչ մասնակցության թիվ կա, արդյոք այն անցնում է ազատ, արդար, թափանցիկ։ Պետք է անկեղծ ասեմ, որ մինչ այս պահը որևէ դժգոհություն չկա, որևէ մի կողմից։ շատ կարևոր է նաև ընդդիմադիր քաղաքական ուժերի ներկայությունը եւ մենք շատ ոգևորվեցինք, երբ որ ընտրատեղամասերում կային նաև դիտորդներ, կային նաև վստահված անձիկ եւ բոլոր քաղաքական ուժերը ներկայացրել են իրենց ներկայացուցիչները։ Սա իհարկե զգոն է պահում բոլորին եւ ես համոզված եմ, որ այս զգոնությունը կապահովի միջև ընտրությունների ավարտը եւ մենք կունենանք փայլուն հերթական ընտրություններ։ Պարոն Մարզպետ, հանձնաժողովի նախագահների մոտ, որոշ նախագահների մոտ կար դժգոհություն կապված պասիվության հետ, մասնավորապես ծայրամասային հատվածներում ակտիվություն, ինչպես եք գնահատում, արդյոք գոհացուցիչ է մինչ այս պահին։ Չեմ կարծում, որ այս պահին դժգոհություն լինի ակտիվությունից, որովհետև ունենք ընտրատեղամասեր, որտեղ նույնիսկ հերթեր են գոյանում։ Բնականաբար այդպես էլ սպասվում էր, որովհետև վերջին 2 օրերին մարզում աննախադեպ ցուրտ էր եւ գիշերները միջով -10-12 աստիճան, դե բնականաբար առավոտյան միջով 8-11 անկեղծ ասած բոլոր մարզիկ համայնքներում շատ ցուրտ էր եւ օրը բացվելու հետ մարդիկ էլ իրենց ակտիվությունը դրսեւորեցին։ Բան ասպետ, բացի այն, որ մենք ինքներս լուսաբանում ենք ընտրությունների գործընթացը, նաև հետևում ենք տարբեր լրատվամիջոցների տարածումներին, մասնավորապես հայտարարություններ եղել, թե իբր Կուրթան համայնքի ղեկավարը չնշում է գործադրում իր
համայնքի բնակիչների վրա, արդյոք սա համապատասխանում է իրականությանը, թե ոչ, հաջորդ հարցը, թիվ 32 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի ղեկավար Սարգիս Սուքյասյանից փորձեցինք ժամը 2-ի, 5-ի և 8-ի դրության տվյալներ իմանալ, որը սահմանված է օրենքով, սակայն նա վաճառաբանեց զբաղվածությունը և տեղեկացրեց, որ տվյալներն ուղարկվում են մարզպետարան, մենք կարող ենք մարզպետարանից իմանալ, մինչդեռ մյուս 3 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների նախագահները պատրաստակամություն հայտնել են և մենք ունեցել ենք այդ ժամիտրությամբ տվյալներ։ Ինչպես հնարավոր կլինի հարթել այս միջադեպը, այնուամենայնիվ մեր ունկնդիրները ցանկություն ունեն տեղեկանալու, թե ինչ իրավիճակ է տիրում ընտրական հանձնաժողովը։ Բնականաբար ցանկացած լրատվամիջոց իրավունք ունի մասնակցության թվի մասին ինֆորմացիա ստանալու, կարծում եմ, որ այդ փոքր անճշտությունը շատ արագ կհարթվի, իսկ ինչ վերաբերում է կուրթան համայնքին, ապա իմ ունեցած տեղեկատվության համաձայն Կուրթան համայնքում ընդամենը մի միջադեպ է գրանցվել, դա ես կասեի նույնիսկ միջադեպ չի, տարեցքին փորձել է իբր հանձնաժողովի անդամներին հարցնել, թե արդյոք կարող է ամուսնու փոխարեն քվեարկել, իհարկե մերժել են, կինը մի փոքր նեղվել է, որ ամուսինը հիվանդ է ուզում իր փոխարեն ընտրի, բնականաբար մեր օրենքը թույլ չի տալիս որևէ մեկը, թեկուզ կին, ամուսին, երեխա, բարեկամ, էական չի, որևէ մեկի փոխարեն ընտրություն կատարի, բնականաբար հանձնաժողովը մերժել է և մի փոքր այսպես անհամաձայնություն է ստեղծել։ Ուրիշ Կուրթան համայնքից մենք այս պահի դրությամբ ինֆորմացիա չունենք և ես կարծում եմ, որ որևէ մի համայնքի ղեկավար որևէ կարգի ճնշում չի կարող գործել մեր բնակության վրա։ Պարոն Ալբանդյան, և ինչ ելք եք ակնկալում ընտրություններից, կարող եք պատասխանել։ Շարունակում ենք հեռարձակումը 29-րդ տարածքային ընտրատեղամասում, այս պահին աշխատում է իմ գործընկեր Անի Հարությունյանը, Անի, դու ուղիղ եթերում ես, ինչ տվյալներ կարող ես ասել այս ժամի համար։ 29-րդ հանրակրթային ընտրատարածքի ենթակայության տակ 54 ընտրատեղամաս կա։ Հանձնաժողովի նախագահի հետ զրույցից պարզվեց, որ այս ժամին տվյալներ կան միայն Վանաձորի քրեակատարողական հիմնարկից, 29 քվեարկելու իրավունք ունեցողներից 33 այո, 3 ոչ, 3 անվաղ էր։ Այս ժամի պատկերն այսպիսին է, Հերմինե։ Շնորհակալություն Անի, հարգելի հեռուստատեսողներ, տեղեկացնեմ, որ թարմացված տվյալներով մոլորակ լրատվականի հաջորդ հաղորդումը կարող եք դիտել 23:00-ին Սարգիս Գոգորյանի մեկնաբանմամբ, իսկ այս ժամի համար ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Շարունակեք հետևել Ֆորտունայի եթերին, կհանդիպենք։